Ողջույն առաջին լրատվական ալիքում հարցազրույցն է տաղավարում զրուցակիցս ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Թագուհի Թոմասյանն է։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Շնորհակալ եմ Տիկին Թոմասյան հրավերն ընդունելու համար։ Ամենաուշագրավ նորությունից պիտի սկսենք։ Ազգային ժողով վերադարձան ընդդիմադիրները, նրանք ովքեր որ ասում էին, որ պիտի վերադառնան խորհրդային միայն իրենց օրակարգով կամ Նիկոլ Փաշինյանի հրաժարականից հետո, կամ հեռացումից հետո, բայց հիմա ինչու է ազգային ժողովում։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Ես ուզում եմ ասել, որ մենք խորհրդանում էինք, մենք չենք վերադարձել խորհրդան, խորհրդանական աշխատանքները կատարել ենք եւ կատարել ենք ամբողջ ծավալով։ Միայն դահլիճային կյանքում հանրությունը մեզ չի տեսել, այսինքն մենք դահլիճ մտնելուց էինք, դահլիճային աշխատանքներ ենք բոյկոտում եւ հիմա անհրաժեշտություն է առաջացել նաեւ դահլիճի աշխատանքներ իրականացնել եւ ինչու։ Դա, այսպես ասեմ, կոլեկտիվ որոշում է եւ կոլեկտիվ որոշումների համար ես կարծում եմ, որ պետք է պատասխանատվությունը կրի հենց կոլեկտիվ որոշումների սկզբունքայնությունը հաշվի առնելով, հետեւաբար ես կարծում եմ, որ պետք է հաշվի առնենք այն իրողությունը, որ այս պահին մենք պատրաստ ենք եւ ցանկանում ենք օգտագործել խորհրդանի ողջ գործիքակազմը, որպեսզի մեր արժեք դրված նպատակը իրականացնենք, իսկ այդ նպատակը չի փոխվել։ Եվ Նիկոլ Փաշինյանի իշխանության հերացումը շարունակում է մնալ ընդդիմության թիվ 1 նպատակը եւ առաքելությունը։ Տիկին Թոմասյան, գործիքակազմը էլի ձերն էր, բայց դուք որոշեցիք, ոչ միայն դուք առասարակ ընդդիմությունը որոշեց դուրս գալ փողոց։ Դուք այն ժամանակ էլ կամ այս ժամանակահատվածում շատ հեշտորեն կարող եք այդ գործիքակազմը օգտագործել ու ի դեպ իշխանության թուլությունից, իշխանության սխալներից, իրավամբ սխալներից օգուտ քաղելով դուք կարող եք ձեր գործիքակազմով առաջ գնալ ու հասնել նպատակին, բայց դուք դա չեք արել։ Ես այսպես ասեմ, բոյկոտը ունի իր նպատակը եւ հետեւաբար մենք նաեւ կիրառեցինք այդ գործիքակազմը, որովհետեւ դա էլ գործիքակազմներից մեկն է։ Եվ ուզում եմ ասել, որ նորություն չի թերևս իմ ասածը, որ այս ընթացքում ընդունված խորհրդանանի օրենքների լեգիտիմությունը մեծապես կասկածի տակ է, ու դա միայն իմ ասածը չէ, դա ես ասում եմ։ Լինեիք թույլ չտային, որպեսզի այդ օրենքներն անցնեին։ Իսկ այլ հարցը մենք ի՞նչ նպատակ ենք մեր առջև դրել։ Այսինքն մենք խնդիր ունեինք նաև ցույց տալու, որ եթե դուք խորհրդանում շարունակում եք ծեծ ու ջարդ, թե եթե դուք խորհրդանում ընդդիմությանը հաշվի չեք առնում, եթե խորհրդանում ընդդիմության ձայնը զրոյական նշանակություն ունի, ուրեմն խորհրդանում ընդդիմությունը չի լինի։ Եվ ընդդիմությունը, երբ որ չի լինում, դուք ունենում եք պատասխան, ահա այսպիսի իրավիճակ, եւ դա պետք է լիներ իշխանությունների համար խիստ հետեւություն անելու առիթ եւ հնարավորություն, եւ ես կարծում եմ այդ հետեւությունները արվել են, բայց ես ասում եմ, որ մենք անշեղորեն մեր նպատակի հետևից գնալու ենք եւ օգտագործելու ենք խորհրդանական բոլոր լծակները։ Իշխանությունն էլ ձեզ է մեղադրում, որ դուք եք միջադեպեր անդադարահրում, որ միգուցե հիմա վերադարձել եք, որ էլի միջադեպեր հրահրեք։ Գիտեք, իշխանությունը սովորաբար բոլոր ժամանակների իշխանությունը օրվա իրավիճակի պատասխանատուն է, եւ հետեւաբար պետք չէ այդ պատասխանատվությունը որևէ մեկի վրա բարդել։ Խորհրդանանի ղեկավարումը եւ խորհրդանանի բնականոն աշխատանքի կառավարումը եւ կազմակերպումը դա ազգային ժողովի նախագահության ուղիղ պարտականություն է, եւ ուղիղ պարտականությունը չկատարելը կամ թերի կատարելը կամ կատարել այնպես, որ ազգային ժողովը անընդհատ լինեն ծեծ ու ջարդ, դա նշանակում է, որ իշխանությունը իր տեղում չէ։ Իսկ եթե հրահրում են դիմությունը։ Գիտեք, հրահրել բառը մի քիչ պետք է հասկանանք ինչ է նշանակում հրահրել։ Դուք հիշում եք, որ իշխանությունը կասել սադրում եք։ Բոլոր դեպքերում եղել են հայտարարություններ, այսինքն սադրիչ որևէ գործողություն չի եղել, եղել են հայտարարություններ, եւ այդ հայտարարությունների ի պատասխան, այսպես ասեմ, պատասխանը հնչել է բռունցքով կամ պատասխան անհասկացվածությունը արտահայտվել է բռունցքով, ինչը իհարկե մերժելի է, եւ ես այնպես չի, որ ուզում եմ ասել, որ ընդդիմադիր մեր գործընկերների պահվածքը, ովքեր որ հրահրել են անգամ, եթե նույնիսկ այդպիսի բան եղել է, ես կարող եմ ասել, որ դա նորմալ է։ Ոչ, ես կարծում եմ, որ մենք այնպիսի վիճակում չենք, որ մեզ այդպիսի շքեղություն թույլ տանք, եւ Հայաստանում գտնվելով այսքան խնդիրների մեջ, հիմա նորից նստենք բռունցքամարտի տեսարաններ բեմադրենք Հայաստանի քաղաքացիների համար։ Մենք ուղղակի այդ շռայլությունը անելու եւ այդ շռայլությունը թույլ տալու իրավունք չունենք։ Տիկին Թոմասյան, մեկ օր է ընդդիմությունը վերադարձել ազգային ժողով, բայց արդեն կարծիքներ կան, որ դա արվում է հատուկ նպատակով, ինչը վերաբերում է մանդատներից չզրկվելուն։ Իրենք ասում են, որ դուք վախենում եք ուղղակի մանդատներից զրկվելուց, դրա համար եք վերադառնում խորհրդան։ Մի մասն էլ ասում է, որ դե հիասթափեցրել են փողոցում, հետ են վերադառնում խորհրդան, որ գոնե իրենց ընտրողները իրենցից հիասթափված չլինեն։ Իդեպ ձեր падգամավորներից մեկն էլ էր ասում, որ գնում ենք խորհրդարան, որպիսի վիժեցնենք այն հնարավոր քայլը, որը կարող է կատարել իշխանությունը, այսինքն զրկել մանդատներից։ Գիտեք,
ինչ, հիմա ինչ քայլ իրականացնի այս իրավիճակում, եւ ընդդիմությունը, եւ իշխանությունը միշտ կարելի է ինչ-որ բան գտնել քննադատելու, ասել, եւ հետեւաբար բոլոր քննադատությունները գոյության իրավունք ունեն։ Ես կարող եմ արձանագրել, որ մեզ համար մանդատները երբեք չեն եղել այնքան անհրաժեշտություն, որ մենք դրա համար ինչ-որ հատուկ քայլեր իրականացնենք։ Դու ես կհիշեք դուք, ես նույնիսկ առաջարկել էի հրապարակավ, բոլորս վայր դնենք, որովհետև մանդատը դա առաքելություն է, այլ ոչ թե ինչ-որ առավելություն, որ մենք դրա պահպանման համար ինչ-որ հատուկ գործողություններ կամ գործընթացներ ունենք։ Դա դուք բայց ձեր գործընկերները։ Նաև իմ գործընկերները։ Եվ ուզում եմ ես ասել, որ այստեղ ոչ թե մանդատի պահպանման խնդիրն է, այլ հավաքական պայքարի շարունակությունը, այսինքն պայքարը լինում է տարբեր ձևի, լինում է փողոցում, լինում է սահմանադրական դատարանում, լինում է ազգային ժողովում, լինում է միջազգային հարթակներում, այսինքն կա ազգային ժողովի հնարավորությունների լայն սեկտոր, եւ մենք այդ հնարավորությունները պետք է միացնենք եւ պայքարենք բոլոր հնարավորություններով։ Ու հիմա ասել ինչու ենք վերադառնում, բայց չենք վերադառնում, ասում եք, բա հիմա ինչու չեք վերադառնում, այսինքն միշտ մի բան կա ասելու, եւ հետեւաբար պետք է ուղղակի հասկանալ անշեղորեն մենք նման նպատակի ուղղությամբ գնում ենք, թե ոչ, իսկ մենք գնում ենք մեր ուղղությամբ։ Տիկին Թոմասյան, դուք ասում եք, որ գնում եք ձեր նպատակի ուղղությամբ։ Ձեր նպատակը ոնց հասկանում իշխանության հեռացումն է, բայց այսօրվա թիմ 1 նպատակը բոլորիս համար, այդ թվում քաղաքական գործիչների, հասարակական սեկտորի բոլոր ներկայացուցիչների համար պիտի լինի Հայաստանի Հանրապետության անվտանգություն, նաև Արցախի անվտանգությունը։ Հիմա դուք երբ գնում եք ձեր նպատակի հետևից, դուք որքանով եք օգնում, որպեսզի մեր անվտանգային խնդիրները լուծվեն, եթե ոչ շատանան։ Ես ուզում եմ ասել, որ այդ նպատակը շատ ուղիղ առնչվում է հենց անվտանգային հարցերին, որովհետև եթե միայն ուղղակի փաստական վերլուծություն անենք, հենց Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք Հայաստանի սահմանները փոքրացել են, Արցախի սահմանները փոքրացել են, եւ սա արդեն լրջագույն ազդակ է, որպեսզի հասարակությունը հասկանա եւ բոլորը հասկանան, որ իշխանությունը պիտի փոխվի։ Սա առաջին։ Երկրորդ, հետպատերազմական իրավիճակում տարբեր առիթներ ունեցել ենք խոսելու։ Չի կարող պարտված ղեկավարը նոր հաղթանակներ ձոնել կամ նոր հաղթանակներ բերել որևէ երկրի, եւ հետեւաբար պարտված ղեկավարը պիտի գնա հնարավորություն տալով նոր բանակցող ի հայտ գա, եւ այդ նոր բանակցողը հնարավորությունների, նոր հնարավորությունների բացման ճակատ ունենա, դաշտ ունենա։ Այսինքն այն մարդը, որը սպառել է բոլոր հնարավոր օղակները եւ նրա քայլերը գնում են դեպի պարտություն եւ շարունակ պարտություն է բերում Նիկոլ Փաշինյանը մեր երկրի ու մեր ժողովրդի համար, մենք դրա համար ասում ենք, Նիկոլ Փաշինյանը պիտի հեռանա, որպեսզի մենք հնարավորություն ունենք եղածը փրկելու։ Այսինքն դա չի նշանակում, որ մենք ասում ենք իշխանապողություն, դա մենք չենք ուզում, որ մեր երկիրը լինի անվտանգ։ Հակառակը, մենք ասում ենք իշխանապողություն, որպեսզի ավելի անվտանգ ապրենք։ Միևնույնն է, ինձ համար անհասկանալի է, նոր բանակցողը այդ ինչ նոր բան պիտի բանակցի, որը չի կարող բանակցել ձեր ասած պարտված ղեկավարը։ Ինչ պիտի ասի ռուսաստան։ Հասկանում եմ։ Ալիևը չի պատերազմելու, Տիկին Թոմասյան էլ։ Ալիևը միանգամից մեր սահմաններից դուրս է գալու։ Մենք չենք խոսում Ալիևի մասին, մենք խոսում ենք մեր իշխանության մասին։ Աշխարհը միանգամից Արցախը ճանաչելու է անկախ։ Չէ, դուք շատ ծայրահեղացնում եք։ Ես ուզում եմ նախ մենք խոսենք իրականության մասին։ Դուք կհիշեք իմ հարցու պատասխանը 2021 թվականի Նիկոլ Փաշինյանի հետ, երբ որ ես ասացի, Հայաստանում առաջնագիծը կահավորված չէ եւ մենք պիտի մեր դարպասները փակենք։ Ի պատասխան ստացա, որ առաջնագիծը լավ էլ կահավորված է եւ լավ է, որ դու չեք տեսնում, որովհետեւ որ դուք տեսնեք, Ադրբեջանը կտեսնի։ Ինչ եղավ դրանից հետո, ադրբեջանական բանակը սուլելով մտավ Հայաստանի տարածք առանց դիմադրության եւ օկուպացրեց Հայաստանում կոնկրետ Շորժայի ու Սոտքի հատվածը Գեղարքունիքում եւ Սև լճի տարածքը Սյունիքում։ Այսինքն բա հիմա ո՞վ է մեղավոր։ Կամ երկրորդ հակափաստարկը ձեր ասած թեզին, եթե մենք ասենք, որ Նիկոլ Փաշինյանը լավագույն բանակցողն է կամ լավագույն ղեկավարը եւ նրան չպետք է փոխենք, բայց Նիկոլ Փաշինյանն է, չէ՞, որ նոյեմբերի 9-ին ստորագրեց փաստաթուղթ, որ զորքերը որտեղ որ տեղակայված են, մնում են այդ հատվածում եւ այդ պահին կանգնած տեղերով արձանագրվում է։ Բայց դրանից հետո մենք ունեցանք Սյունիքում հսկայական տարածքների կորուստներ, ու հետագայում պարզվեց, որ Նիկոլ Փաշինյանը դրանք բանավոր հրահանգով, իսկ պաշտպանության նախարարը արդեն գրավոր պայմանավորվածությամբ դրանք ուղղակի հանձնեց Ադրբեջանին։ Բայց հիմա մենք ո՞նց կարող ենք շարունակականությունը ապահովել։ Դա ընդունում ենք։
Arzanagrum ենք, որ այդ Arzanagrum ենք, որ բայց հիմա դուք ասում եք, մի հատ արձանագրենք, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք Հայաստանը շարունակ տարածքային ուժեր։ Շատ լավ, արձանագրեցինք դա։ Դուք հիմա պայքարում եք, որպեսզի իշխանությունը հեռացնեք, ասելով, որ թող գա նորը, որպեսզի կարողանա խնդիրները գոնե այնքանով, որքանով որ մենք ունենք լույսի, բայց հիմա ձեր արձանագրածով հանդերձ նոր բանակցողը, նոր ղեկավարը որ կա, էլի մենք տարածքային կորուստները շարունակելու ենք ունենալ, այսինքն մենք շարունակելու ենք 29800 ավելի քիչ տարածք ունենալ, որ որտեվ իրենք էստեղ են ու ավելին ասում են դիրքավորվում են, խրամատավորվում են։ Էլի մենք Արցախի հարցի հետ կապած խնդիր ենք ունենալու, էլի Ադրբեջանը ցանկանալու է հարցակվել մեզ վրա։ Ուզում հասկանալ, փոխվեց բանակցողը ըստ այս իրողությունների, ոչինչ չի կարողանալու անել, ավելին քան անում է օրվա իշխանությունը։ Չէ, ես այդքան վատ չեմ։ Առանց միտումանավոր պաշտպանելու իշխանությունը։ Չէ, ուղղակի ուզում հասկանանք, արձանագրենք, եկավ նորը, ի՞նչ է փոխվելու։ Մենք մեկնակետը ունենք արդեն սա։ Եղած իրողությունը։ Ես ուզում եմ ասել, որ ես այնքան վատատես չեմ, ինչքան դուք, որովհետև ես համոզված եմ, որ նոր բանակցողը հնարավորությունների նոր փուլ է ունենալու, եւ նոր բանակցողը կկարողանա նոր իրավիճակներ մեզ համար ապահովել։ Չի կարող, մենք արդեն ունեցանք, չէ, իրար հետ արձանագրեցինք միասին, որ մենք ունեցել ենք տարածքային կորուստներ Նիկոլ Փաշինյանի ուղակի միջամտությամբ, ստորագրությամբ եւ համաձայնությամբ։ Հիմա պիտի լինի ավելի հաստատական մարդ, որտեղ մեր ճշնամին չի փոխվելու, այո, եւ Ադրբեջանի նկարտումները դրանից չեն փոխվելու, բայց մենք պիտի ունենանք ավելի հաստատական լիդեր, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը մեկ ասում է խաղաղության օրակարգ, մեկ էլ վերջի կառավարության նիստում ասում է մեզ ուզում են սպանել, բայց սպանողի հետ, այդ ցեղասպանություն իրականացնողի հետ։ Դու ասում ես, որ մենք գնում ենք խաղաղության, բայց դու ինչ անի ասի գնում եք պատերազմի դիտում ես։ Իսկ 3-7-ի ինչ էր ասում, 4-5-7-ի օրը կայացած կառավարության իստի ժամանակ։ Ինքը իրեն հակասող հայտարարություններ էր անում։ Հետևաբար պետք է մարդ, որը արձանագրում են, որ իրենք ցեղասպանություն են ուզում իրականացնել, պիտի հակասի խաղաղության օրակարգին, ասենք եթե տեսեք իրենք ցեղասպանություն են ուզում անել, մենք խաղաղության օրակարգ չենք ուզում։ Ես ուզում եմ, որ պատերազմիկ իրենց հետ հիմա։ Ես ուզում եմ, որ մենք իրար կողքի դնենք նույն Հայաստանի Հանրապետության վարչապետի խոսքերը նույն երկրի մասին, որ մեկ ասում է ուրիշ բան, մեկ ասում է մեկ բան։ Դրա համար այդ տարբերությունը հենց հաշվի առնելով ես ասում եմ, չի կարող այս ոչ հաստատուն ղեկավարը եւ ոչ հաստատակամ կարծիք ունեցող ղեկավարը ղեկավարի Հայաստանը։ Եվ ավելին, Նիկոլ Փաշինյանն էր այն ղեկավարը, որը հայտարարում էր, որ ձյունոտ սարերի, հերու ձյունոտ ցրցուր սարերի համար նոր կռիվ չենք անելու։ Այսինքն իր համար հայրենիքը լինում է ձյունոտ սառը եւ տաք արևոտ կամ դժվախտ եւ դժգույն, այսինքն բոլոր այն հատվածները, որոնք կարծեք բարերից չեն կախվում, բովանդակությունը թողնելով բարերից են կախվում։ Հենց բովանդակությունը բարերի մեջ է, բովանդակությունը բարերի մեջ է, հավատացեք։ Իրենք խաղաղություն են ուզում հաստատել, ասում են, ասում են, բայց չի ստացվում։ Քայլում են, ասում են դրա ուղղությամբ, փորձում են բանակցել հնարավոր բոլոր հարթակներում, մասնակցել բոլոր հնարավոր մեկին, որևէ մեկին, թեկուզ որևէ ընդդիմադիր գործչի կամ Հայաստանի որևէ քաղաքացու, որ խաղաղություն չի ուզում։ Ես ձեր առջև նստած ամենամեծ ջատագովը խաղաղության ես եմ, որովհետև ես տեսել եմ իմ այս տարիքում խաղաղության օրակարգը մերժել։ Դա մոլորություն է, չկա այդպիսի բան։ Մենք չենք մերժում խաղաղության օրակարգը։ Մենք ասում ենք, մենք ուզում ենք այն խաղաղությունը, որը չի բերում նոր պատերազմի, կամ որը պարտադրված խաղաղություն չէ։ Ես ասում եմ, որը պարտադրված չէ, չի կարող պարտադրված խաղաղություն լինի, հասկանում եք, խաղաղությունը կամ լինում է, կամ չի լինում։ Չեն կարող քեզ ստիպել ասել, գիտես ինչ կա, դու պիտի խաղաղ ապրես։ Ու այդ խաղաղության համար դու պիտի վճարես այս պարտադրում, մենք ինչ ենք անում։ Մենք չենք գնում ընդառաջ այդ խաղաղության պարտադրանքին, որն է հակառակը, այլ ընտրանքը ցույց տվեք։ Ես այլ ընտրանքը հիմա այստեղ ես ձեզ չեմ ցույց տալու այն պարզ պատճառաբանությամբ, որ դա իշխանությունը պիտի ցույց տա։ Այսինքն եք հավակնում, որ իշխանությունը գնա, դուք գաք կամ մեկ այլ ընդդիմություն գա։ Ես ասելեմ, ես ուզում եմ գալ իշխանության։ Ընդդիմության մասին, հավակական ընդդիմության մասին։ Հավակական ընդդիմությունը ասում է Նիկոլ Փաշինյանը պիտի հեռանա եւ գա նոր բանակցող, բայց այդ բանակցողի անունը երբեք ընդդիմությունը չի հրապարակել։ Եվ հետեւաբար մենք այստեղ ոչ թե խոսում ենք, որ որևէ մեկը մեկը փոխարինվի, ոչ թե անունը, այլ ընտրանքը։ Գիտեք ինչ կա, ասում եմ, այլ ընտրանքը էս եթերում մենք չենք կարող հիմա ասել, որովհետեւ դուք հիմա խորը հարց եք բարձրացնում ընդդիմության լիդերի մասին։ Իսկ այդ մասին երկար ժամանակ հանրահավաքների ժամանակ քննարկվել է այդ հարցը։ Ես ուզում եմ ձեզ հակառակը ասել, չի կարող շարունակվել այս իրավիճակը եւ չի կարող մեզ պարտադրված, նսեմացված այս խաղաղության օրակարգը դառնալ մեզ համար միակ այլ ընտրանկային ճանապարհը։ Պա դիվանագիտությունը դա եւ գիտություն է, եւ հնարավորություն, եւ հնարամտություն։ Այսինքն դու պիտի կարողանաս մանևրել։ Բա եթե ասես, որ գիտես ինչ կա, չէ, ես որ դուրս գամ փողոց, ինձ կծեծեն, հետեւաբար ես լավ է դուրս չգամ փողոց, բայց մենք չենք ասում, որ մենք չենք ուզում խաղաղություն։
Այս ասում եմ, ամենամեծ ջատագովը ես եմ խաղաղության, որովհետև ես երկու պատերազմ եմ տեսել, բայց ասել, որ խաղաղություն չենք ուզում, դա առնվազն քաղաքական մոլորություն է կամ ընդհանրապես մոլորություն է, բայց ասել խաղաղություն ենք ուզում, ինչի գնով, օրինակ հիմա իշխանության թեզն ինչ ասում, Արցախը տանք, որ խաղաղ ապրենք։ Ես էլ հակառակն եմ ասում, եթե դուք Արցախը տալիս եք, որ խաղաղ ապրեք, ո՞րն է երաշխիքը, որ դուք խաղաղ եք ապրելու Արցախը տալով։ Չէ՞ որ դուք 70% Արցախի տվել եք, բայց խաղաղ չենք ապրում մենք։ Եվ հիմա, եթե մենք Արցախը, որ Արցախը տալիս ենք Տիկին Թոմասյան։ Հիմա գանք արդեն բովանդակության մեջ։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ ասում է, Հայաստանը ուժ չունի, որպեսզի Արցախի հարցերը լուծի։ Չենք խոսում արձանագրումներից։ Մենք հիմա կարողանում ենք Արցախի անվտանգության երաշխավորը լինել։ Անվտանգության մասին չեմ ասում, անվտանգությունը վաղուց այո, ռուսական խաղապահներն են իրականացնում, եւ դա 2020 թվականից է սկսված այս իրավիճակը։ Եվ մենք խոսում ենք դիվանագիտական և այլ հարթություններում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի և Արցախի կարգավիճակի հարցի բարձրաձայնման մասին։ Մենք դրա մասին ենք խոսում։ Իսկ դրա ռեսուրսը Հայաստանը ունի։ Եվ Հայաստանը ունի այսօր, ուներ 3 և ունի վաղը, որովհետև մենք չենք սպառել մեր ողջ դիվանագիտական ռեսուրսները և մենք չենք սպառել մեր ողջ քաղաքական ռեսուրսները։ Պարզապես մենք պիտի խոսենք և պիտի պահանջենք այդ միջազգային հանրությունից և բոլոր այն մարդկանցից, ովքեր որ Հայաստանի կողքին են, կամ ովքեր որ ուղղակի չեզոքեն, պիտի դառնան Հայաստանի դաշնակիցը։ Այն որ միջազգային հանրության առջև երկրի ղեկավարությունները, պաշտոնյաներն ասում են, որ Արցախի հարցը գոյություն ունի, պիտի կարգավիճակի մասին անդրադառնանք, դա նշանակում է, որ Արցախը տալիս են, եթե ընտրում են ռուսական տարբերակը, որում նշվում է, որ Արցախի հարցի լուծումը թողնվում է ապագային անորոշ, դա Արցախից հրաժարում է նշանակում։ Եթե հրաժարում միանգամից կասեին, օրինակ, չգիտեմ, ինչպես ընդդիմադիրներն էին ասում կամ մարդիկ ովքեր քննադատում էին, արևմտյան տարբերակը կընտրեին, կասեին մենք ընտրում ենք արևմտյան տարբերակը, տեղեկություն ունենք։ Եվ որում իբրև թե կար Արցախի հանձնում, բայց ես ուզում եմ հասկանալ, մենք Հայաստանի քաղաքական ուղղվածության մասին դուք որևէ տեղեկություն ունեք հիմա մեզ համար ռուսական տարբերակն են ընդունելի, թե արևմտյան։ Դա իշխանություններ դուք պետք է ասեք։ Չէ, ես չեմ ասում, դա իշխանություն է, ընտրում ենք այն տարբերակը, որը որ ռուսականն է, որը որ առաջարկվել է Ռուսաստանի կողմից, որի բովանդակությունը հետեւյալն է, որ Արցախի կարգավիճակը թողնվում է ապագայի։ Դա ասվում է Մոսկվայում, իսկ ինչի ասում, ինչի ասում արևմտյան։ Ինչ ասում։ Ես ուզում եմ հարցնել, որովհետև դուք ավելի տեղեկացված եք եւ դուք հայտարարեցիք։ Ես ասում եմ իշխանությունը։ Տեսեք, իշխանությունը արևմուտքում ասում է արևմուտքինն է ընդունելի, Ռուսաստանում ասում է Ռուսաստանինն է ընդունելի։ Հիմա պետք է հասկանանք իշխանությունը ո՞ր ճանապարհով է գնում, որ հասկանանք այդ ճանապարհին Արցախը կորավ, թե չկորավ։ Եվ երկրորդ, եթե դուք ասում եք, որ իշխանությունը Արցախը չի հանձնել, կհիշեք մի իշխանական գործիչ, որ վերջին 2 տարում եղել է Արցախում, բարձրաստիճան։ Խնդրեմ թվեք մեկի անունը։ Դա է հենց նշանակում Արցախի հանձնել։ Եթե լինեն, դա նշանակում է, որ Արցախի կողքին են, եթե Հայաստանը ինքը պետական մակարդակով այդ չի անում Արցախ, եւ ուզում է, որ աշխարհը Արցախի կարգավիճակը ճանաչի, կամ ընդհանրապես Արցախը ճանաչի, այսինքն Հայաստանից է սկսում։ Եվ սա է խնդիրը, 2020 թվականից Հայաստանի որևէ իշխանավոր բարձրաստիճան ոտք չի դրել Արցախ։ Գիտեք ինչու։ Ես շատ լավ գիտեմ ինչու, գուցե թե, բայց իրենք պիտի բացատրեն։ Ես շատ բան կարող եմ իմանալ կամ շատ բան կարող եմ ենթադրել։ Հա, իդեպ ես շատ հաճախ գնում եմ։ Ընդ որում գնում եմ ազգային ժողովի պաշտոնական գործողման շրջանակներում նաև եւ պահանջում եմ, որպեսզի այդ գործողումը լինի, որպեսզի ես ցույց տամ, որ սա պետական ներկայացուցիչի այց է, այլ ոչ թե ուղղակի ազգային ժողովի։ Մենք այդ չենք կարող հրահրել Ադրբեջանի եւս մեկ անգամ հարցակվել, օրինակ, եթե այսինքն այցելությունը պիտի ինչ-որ բան հրահրի, եթե Բարձրաստիճան պաշտոնյան դիցուկ գնում է Արցախ, ու դա օրինակ շարժում է Ադրբեջանի նյարդերը։ Այսինքն հիմա բանակցային գործընթացում մենք խնդիրներ ենք ունենում, մենք առավոտյան արթնանանք, սուրճ խմենք, ու դա էլի Ադրբեջանի նյարդերը շարժի, այսինքն մենք ինչ պիտի մենք Ադրբեջանի նյարդերի հետ ո՞նց պիտի հաշվի նստենք։ Մենք պիտի հասկանանք, որն է մեր ազգային նպատակը։ Մենք ուզում ենք ունենալ հայկական երկու հանրապետություն, թե ոչ։ Հիմա խաղաղություն ենք ուզում ունենալ, որ սահմաններում զինվոր չզոհվի, չզոհվի։ Չէ, դա պոպուլիստական հայտարարություն է։ Ինչ խաղաղություն։ Որտեղ խաղաղությունն է։ Հիմա խաղաղությունը, որ ուզում եք, ես Վարդենիս իմ տանը կարող եմ ունենալ այդ խաղաղությունը, թե իմ տունը պետք է հանձնեք, որ խաղաղություն լինի։ Մտեկեք, սա հստակեցնենք։ Խաղաղությունը ինչ սահմանով։ Այդ ձեր ասած խաղաղության թեզը երկու տարվա ընթացքում երկու մեծ ագրեսիա է բերել Հայաստան՝ մայիսի 12-13, սեպտեմբերի 13։ Եվ երկու հարձակման ընթացքում Հայաստանը Ադրբեջանի կողմից օկուպացվել է եւ փոքրացվել է։ Խաղաղության թեզն եք առաջ տանում։ Դեռ մենք շարունակում ենք խաղաղություն։ Այդ խաղաղության թեզն էր, որ խաղաղության թեզի արդյունքում է, չէ՞, որ այսօր
նույն ադրբեջանական զինուժը, հենց խրամորդում երկու դեպք վերջին մեկ շաբաթում տեղի ունեցա, որ խաղաղ գյուղացուն իր դամբակում, իր գյուղատնտեսական աշխատանքն իրականացնելուց կրակեց, վիրավորեց. Բա խաղաղություն, բա ինչ չենք, բա ինչ եղավ այդ խաղաղությունը։ Դրա համար եմ ասում, կեղծ օրակարգ է, եւ հասարակությանը կերակրել այդ կեղծ օրակարգով, որ խաղաղությունը ուզում իշխանությունը, այ անդիմությունը չի ուզում, նայեք ինչ վատն անդիմությունը։ Ես այլ եմ կրկնում, ինձանից շատ այս մոլորակի վրա ոչ մեկ չուզի խաղաղություն։ Ես իմ մանկական հիշողության մեջ շատ լավ զգում եմ եւ հիշում եմ պատերազմը։ Եվ ես նաեւ հիշում եմ, որ ես ուսանող եի եկել էի Երևան, երկար ժամանակ ես ինքնաթիռի ձայնից վախենում եմ, որտեւ ես փոքր ժամանակ ռմբակոծության տակ էի մնացել։ Այսինքն, ով չի ուզում խաղաղություն, բայց ես չեմ ուզում իմ Վարդենիսի տունը հանձնելու գնով լինի այդ խաղաղությունը։ Թերևս տարբերությունը երևի։ Ուզում Սևլիջը հանձնելու գնով լինի խաղաղությունը։ Տիկին Թոմաս, տարբերություն երևի այն է, որ օրինակ իշխանությունը ասում է, մենք խաղաղություն ենք ուզում ու դա պատկերացնում է Ադրբեջանի հետ խոսելով, ընդդիմությունը ասում է, մենք խաղաղություն ենք ուզում եւ չի ասում ինչ է ուզում նրա տակ, այսինքն խոսի Ադրբեջանի հետ, թե Ադրբեջանի հետ պատերազմի, ինչ անի, ո՞րն է ձեր խաղաղության բանաձևը։ Խաղաղությունը։ Համարենք իշխանության խաղաղության բանաձևը սխալ է ու մեզ չի բերում այսօր դա։ Այո, դա պետք է արձանագրենք, այսինքն դա պիտի արձանագրենք որպես իրողություն, որ այո, իշխանությունների խաղաղության թեզը չի գործում եւ այդ մանիպուլյացիան չի աշխատում եւ չկա խաղաղություն։ Այսինքն ինչքան խոսում ենք խաղաղության մասին, դա չկա։ Հիմա ինչ է ասում ընդդիմությունը։ Ընդդիմությունը ասում է արժանապատիվ խաղաղության մասին բանակցի։ Դա ո՞րն է։ Դա շատ հեշտ է այն իմաստով, որ դու պիտի միջազգային հանրության ասես, եղբայր, ես նոր փաստաթուղթ չեմ ստորագրելու քո հետ, որտեղ դու նախորդը չես պաշտպանել։ Նայեք, նոյեմբերի 9-ին ստորագրվել է փաստաթուղթ հրադադարի մասին։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթում հստակ գրված է, որ գերիները պիտի վերադառնան, անհետ կորածների մարմինները պիտի փոխանակվեն։ Հայաստանը ամբողջությամբ կատարել է այդ պարտավորությունը։ Ադրբեջանը մինչև այսօր մեր գերիներին պահում է 2020 թվականին գերեվարված, եւ մինչև հիմա այս տարվա հունվարից արգելել են հանրապես Արցախից օկուպացված տարածքներում անհետ կորածների որոնումը։ Եվ դրանից հետո Նիկոլ Փաշինյանը հաշվել քանի փաստաթուղթ է ստորագրել նույն Ալիևի հետ։ Բայց կարող էր, չէ՞, այդ փաստաթղթերը չստորագրել, ասել եղբայր, դու չես կատարում քո պարտականությունը, որտեվ ինքը ամեն նոր փաստաթուղթ ստորագրելով լեգիտիմացնում է նախորդ չկատարած պարտավորությունը։ Սրա մասին է խոսքը։ Այսինքն պարտված ղեկավարը կատարումը երաշխավորը Ռուսաստանն է։ Ռուսաստանը պետք է նաև Ադրբեջանի։ Թող Ռուսաստանից պահանջի։ Ես կարող եմ ասեցի, որ Ռուսաստանը կապ չունի, թող Ռուսաստանից պահանջի։ ԱՄՆ-ն է, թող ԱՄՆ-ից պահանջի, բայց պիտի պահանջատեր լինի։ Իսկ պարտված ղեկավարը, նորից եմ ասում, չի կարող պահանջատեր լինել, որտեղ ինքը պարտվել է, այդ բերը իր ուսերին կրում է եւ այդ դժբախտության հետ ինքը ամեն օր առերեսվում է։ Դրա համար ինքը չի կարող նոր պահանջներ ներկայացնել։ Ամփոփելով զրույցը, հիմա Ալիևը բավականին սպառնալից է խոսում, վարչապետն էլ բավականին ասպես ասեմ, մուշկու է արձագանքում, եթե կարելի այդպես ասել, որովհետև համենայն դեպս միշտ բողոքում ենք, որ չեն պատասխանում Ալիևին, բայց այս անգամ պատասխանում են։ Ասացեք, խնդրեմ, մարդու իրավունքների տեսանկյունից դիտարկենք հարցը։ Ալիևի հռետորաբանությունը ինչին է միտված։ Ալիևը իր նպատակները երբեք չի թաքցրել։ Նա ուզում է Հայաստանն առանց հայերի։ Սա իրենց համար բանաձև է, ցեղասպանության նախադրյալներ պատրաստելով։ Այդ թվում նա իր նպատակների մասին միշտ է հայտարել։ Հիմա մենք ինչ ենք անում։ Առաջի հերթին ինքնապաշտպանության եւ երկրորդ հերթին աշխարհում դաշնակիցները ձեռք բերելու ուղղությամբ։ Եվ մենք պիտի դա այդ ճանապարհին քաջ գիտակցենք, որ եթե մենք այսօր Արցախին թողենք միայնակ եւ 130,000 քաղաքացիներ Արցախի մնան բախտի քմաճույքին եւ դառնան ցեղասպանության զոհ, հաջորդ ցեղասպանությունը լինելու է արդեն Հայաստանի տարածքում։ Ինչպես եղավ Արցախի պատերազմից հետո Հայաստանը թիրախում։ Արդեն մենք կունենանք Եղարքունիքի մարզի բնակիչների նոր ցեղասպանության վտանգ, Սյունիքի մարզի, Արատի մարզի եւ այսպես շարունակ, այսինքն մենք հիմա այն նրանց նկատմամբ ահաբեկչություն կա, ահաբեկում են տարբեր սպառնալիքներով Ալիևն, ասում է դիտարկում եմ Կապանը, Նյուսը, Մյուսը, Սևանը, բոլորն իմնեն Հայաստանը, շատ է պիտի հասկանան ես որտեղ եմ գտնվում, հետո ահաբեկումը նաև հիմա կա։ Մեր թշնամին չի փոխվել եւ ցանկալին էլ հենց դա է դիտի չի փոխվել, որ պիտի խոսես։ Թշնամու հետ պիտի խոսես, որպեսզի կարողանաս գոնե վտանգ ինչ որ չափով երկու տարի է շատ ինտենսիվ խոսում է։ Արդյունքը ես արդյունքներով եմ դատում։ Արդյունքը այն է, որ մենք ունենք նոր մորթված քաղաքացիներ, նոր խոշտանգված դիեր, կանայք, որոնց խոշտանգել է ադրբեջանցին եւ իրենց հատուկ խմբի անունն է գրել նրանց մարմնի վրա, մատերն է կտրել եւ այլն, չտեսարանները չպատմեմ։ Մենք ունենք դա, բայց խաղաղության մասին խոսելով։ Դրա համար եմ ասում, եթե դու տեսնում ես, որ չի ստացվում, ուրեմն այլ ճանապարհ է պետք, այլ ճանապարհ, դու ես իշխանության պատասխանատուն, դու ես ինքդ պիտի որոշես ո՞նց ես անելու, որ այսքան ժողովուրդ նայմա քեզ։ Դու պիտի հասկանաս, որ ինչ պիտի անես, նոր զոհեր չլինեն,
Բայց դու քո գործունեությամբ միայն նոր զոհեր ես տալիս Հայաստանին։ Միայն մենք անընդհատ դժբախտություններ, անընդհատ նոր միջազգային հանրությունը կարող է ստիպել, որ զոհեր չլինեն։ Միջազգային հանրությունը շատ դուք եթե չեմ սխալվում, շատ դեպքում դիմում եք մարդու իրավունքների պաշտպանության հետ կապված դիմելը միջազգային հանրությանը ու նոր եկել եմ։ Ես ակնկալում եի իհարկե, որ մենք դրա մասին ավելի շատ կխոսենք, բայց ոնց որ թե այլ ստացվեց հաղորդումը, ամեն դեպքում ես այստեղ գալուց առաջ էլ ես հենց վերջի դեպքը խրամորթի հարցներ, որ խրամորթի հարցով դիմել եմ միջազգային կառույց ներին ու եկել եմ այստեղ ու բոլորից ես խնդրում եմ մի բան։ Դուք պաշտպանեք նոր ցեղասպանությունը, որը սպասում է ինչպես Արցախահայերին, այնպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Ընդ որում, վերջին մեր այցելությունները, ինչպես Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Կանադա եւ այլ երկրներ, ովքեր որ հենց ուղիղ միջազգային հանրության կարծիք ձևավորողներն են, թույլ տվեք ասել համեստ, նրանց մոտ ես ուղղակի հնչեցնում եմ սոս ահազանգ, որ մեզ փրկեք, որովհետև մենք կործանվելու ենք, ու դուք պիտի հետո, շատ հետո ասեք, որ մենք ճանաչում ենք Հայաստանի նոր ցեղասպանությունը, բայց արդեն ուշա լինել, դուք կարող եք դա կանխել։ Եվ մենք պիտի այս լեզվով գնանք առաջ, եւ մենք պիտի խրախուսենք Ֆրանսիային, որ Ֆրանսիայի Սենատում հարցը առաջադրվել է բանաձևը, որպեսզի արտադրամիջոցների հարցը քննարկվի, եւ մենք պիտի այնպես անենք, որ Ֆրանսիան ունենա դաշնակիցներ, բայց մենք ի՞նչ ենք անում ի պատասխան։ Ի՞նչ ենք անում ընդհանրապես։ Շնորհակալ եմ։ Մեր ժամանակը սպառվել է։ Սրուցակիցս Թագուհի Թովմասյանն էր, այսքանը կհանդիպենք։